պետք չէ վերստին ապրել մեռածների կյանքը։ Պետք է ապրել սեփական կյանքը։ Ամեն սերունդ ինքը իր կյանքը պիտի ապրի։ Ամեն քաղաքական սերունդ ինքը անպայման պիտի վերաիմաստավորի, եթե կարիք կա, այն ճշմարտությունները, որոնք որ դրված են։ Պետք է այդ նավիգատորի մեջ ճշգրտումներ անի։ Հեռախոսի սոֆթը ոնց է, չէ, ինքը անդադ update է լինում, որովհետև մեջը ինչ որ բագեր կան, մեջը ինչ որ խոտաններ կան, եւ ամեն անգամ, ասենք, մեր հեռախոսները update են, չէ, լինում, որպեսզի մենք կարողանանք, որ հեռախոսն ավելի արագ աշխատի։ Հիմա մենք էլ մեր մտածողությունն էլ ունի այդ քաղաքական մտածողությունն էլ ունի այդ բագերը, այդ խոտանները, եւ եթե մենք այդ մտածողությունը անընդհատ update չանենք, մենք ուղղակի նմանվելու ենք մի հատ, ասենք, iPhone 10-ի, որը որ, ասենք, ուղղակի անպետք է լինելու։ Հիմա մեր ընդդիմությունը ինքը iPhone 10 է։ Ինքը չի, մենք ձգտում ենք լինել iPhone 17։ Շատ լավ։ Որը շատ դժվար է իհարկե։ Դա դա բայց 17-ից հետո էլի կաճեք, չեք մնա այդ մակարդակում։ Դե ես ասեցի դեռ ամենաթարմ տարբերակ։